Բարև ձեզ։ Շուտակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում Շարքի հերթական հաղորդումն է։ Շարքս սկսելու ողին դերևս 7-8 կամ արդեն 9 ամիս առաջ, որպես առաջին հյուր այս հաղորդաշարի ինք հրավիրել էինք մանկավարժ կրտության փորձագետ Արսեն Վարդանյանին, եւ այսօր նորից Արսենը մեր տաղավարում է, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, բայց այս անգամ կոնկրետ առիդ կա նրան տաղավար հրավիրելու Եվ Արիթը այս դասագիրքն է, 7-րդ դասարի գրականության նոր դասագիրք, որ Արսեն Վարդանյանը կազմել է գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ես շնորհավորում եմ այս գրքի լույսընцаռման արդիտով ահագին ջանք եք դրել, ու կդրել, եւ հենց առաջին հարցը ուզում եմ որ գրքին վերաբերի, թե թե պետք մենք խոսելու ենք ոչ միայն գրքից Արսեն։ Ուրեմն սկսենք այսպես, ի՞նչ կա այս դասագրքում, հա, որ համանման նախորդ դասագրքերում չկար։ Ինչո՞վ է, այսինքն այն առանձնանում, եւ գուցե հակառակը այստեղ այդտեղ կային բաներ, որ հարկ չկար եւ այստեղից արդեն բացակայում է։ Ուզում եմ խոսել գրքի մասին։ Ողջույն։ Շնորհակալ եմ հราวերի համար, աջելի հա է ծեր հյուրընկալ տաղավարում եւս մեկ անգամ ներկա լինել եւ զրուցել գրքի գրականության դիպրոցի մասին։ Դասագիրք, դասագրքի մասին նորությունների առումով կարող ենք շեշտել, այստեղ ավելի շատ մեթոդական նորություններ են ոչ թե բովանդակային, որովհետեւ ծրագիրը նույնն է դեռևս պահպանվել է հանրակրթական ինքափորոշչի սկզբունքներով ծրագիրը եւ հնարավոր է այդ դասագիրքը փորձարկում ասցելուց հետո էլի փոփոխությունների ենթարկի, որտեղ սա դեռ վերջնական տարբերակը չէ, մենք ուզում ենք ունենալ մի նոր նոր մեթոդներով, նոր առանցություններով նոր չափորոշչային պահանջներով եւ կրթության արդի պահանջներին համապատասխան դասագիրք։ Բովանդակային առումով այստեղ նորություն չեն գտել, բոլորը նույն թե ծիծեռնում։ Այսինքն դուք չեք կազմել, ես այստեղ տեսնում եմ Չարենցից ոչ միայն Հրանտ Մաթեվոսյան, հա 3 5 8 10-ըգնակ։ Դուք չեք ընտրել նրանց ո՞ր գործերը, հա, գործերին ծանոթանան։ Այո, հերինական խումբը չի ընտրում հերինակներին, այն դասագրքի հերինական խումբը չի ընտրում քաղաքացիական դասագրքի հերինակներին, դա կատարվում է ըստ հանրակրթության պետական չափորոշիչի, մասնավորապես հայոց լեզվի եւ քաղաքացիական առարկայական ծրագրի։ Սա ներկայացման ախարարությունը հաստատված է, իսկ խմբերը, մասնագիտական խմբերը աշխատում են այդ հերինակների ճիշտ ներկայացնելու, դրանց դասավանդումը արդյունավետ կազմակերպելու օգուցամ։ Եվ նորոցuna այս դասագրքի մեթոդական նորոցուններն են ժամանակակից տեղեկատվական սարքերին, տեխնոլոգիական այդ հնարավորություններին համապատասխան դասնելը եւ նոր serndi հետ խոսող, այսպես հաղորդակից դասագիրք ունենալն է։ Եթե դասագիրքը բացենք, շատ առաջին իսկ հայացքից առաջինը կտպավորի գույները, մեր դասագրքերը ցավոք միշտ եղել են ավելի անգուն մռայլ տխուր իսկ 7-րդ 7-երորդ 8-երորդ դասարանները դեռ երեխաներ այն տարիքում ե, որ են որ աշխարհը անցանում են վառ գունավոր պայծառ եւ մռայլ անգուն դասագիրքը նրանց սրտի հոգու հետ პარզապես չի խոսում առիին այդ գունավորումն է դասագրքում գոն գեղանկարներ, լուսանկարներ, գրողի կենսագրությունը, գրողի տունཐանգարանին վերաբերող նկարներ եւ որևէ նկար այդեղ պատահական չէ, այսինքն այդեղ տեղադրված բոլոր գեղանկարները, լուսանկարները անպայման առաջադրանքներում հարցերում իրենց անդրադարձ ունեն։ ԵՒ, դրան կապվում են գրականության թեմայի հետ, հետ գրողի ցաննդա վայրի հետ, գրողի կյանքի ինչ-ինչ դրվագների հետ, եւ յուր շատ կարեւոր բանը QR կոդերի ներառումն է դասագրքում, QR կոդերի միջոցով, էլեկտրոնային հղումների միջոցով երեխաները կարողանում են հավելյալ ինֆորմացիա տեղեկություն ստանալ գրողի մասին, օրինակ գրողի բարերով գրված երկեր, գրողի մասին ֆիլմեր, գրողի սցենարներով գրած ֆիլմեր, այլ հարակից նյութեր և հիմնական նյութին զատ օգտագործել ենք նաև լուսանցքերի մեթոդը լուսանցքում տրվում է հավելյալ ինֆորմացիան այսինքն երբ անցի այդ հիմնական այսպես ճապորոշչային առաջին պահանջին համապատասխանող ինֆորմացիայից բացի եթե ուզում է այլ բաներ իմանալ լուսանցքում տրվում են հաքիր, չտակրքի տեղեկություններ, տարբեր երևույթների մասին գրականագիտական հասկացություններ, գրողի կենսագրությանը վերաբերող, ստեղծագործական, կյանքին վերաբերող եւ ամենակարևոր բաներից մեկը դասագիրքն ապահովում է տարամակարդակ ուսուսումը դպրոցներում առարկայական բոլոր չափորոշիչներով նախատեսված է տարամակարդակ ուսուսում, բայց գ, գրականության ղրկերում, դասագրքերում չի եղել, այսինքն ուսուսիչը հնարավորություն չի ունեցել այդ տարամակարդակ ուսուսումը կազմակերպելու, այսինքն դա եղել է իր այսպես ներքին զգացողությամբ, ներքին մանկավարժական հմտություններով։ Այս դեպքում մենք կատարել ենք օրինակ հարցերի գුණաբաժանում, գුණաբաժանման մեթոդիսկ սկզբունքն այն է, որ Կան հարցեր, որոնք առաջին մարտադակի հարցեր են, կան հարցեր, որոնք երկրորդ մարտադակի եւ կան բարդ հարցեր։ Երեխան ինքն է որոշում ինքը այդ դասի շրջանակում կստանա օրինակ 5-6 կամ կստանա 8 միավոր կամ կստանա 10 միավոր։ Իհարկե, մենք այնպես ենք կարել, որ գնահատականի վրա ֆիքսումը չլինի, բայց այնպես ենք կարել, որ գնահատման համակարգը որը շատ ուսուցիչների համար խնդիրներ է առաջացնում, եսպես ավելի հստակ, սահուն եւ հասկանալի լինի։ Եվ այնտեղ կան տարա բնույթ նաև այլ հարցեր, անհատական հարցեր, խմբային հարցեր, հետազոտական աշխատանքներինե շատ ուշադրություն դարձված եւ անպայման ինքնավերլուծություն, երեխան յուրաքանչյուր թեմայի վերջում ամփոփում է ինքը ինչ սովորեց, ինքը ինչ իմացավ տվյալ հեղինակից, ո՞րն էր նորությունը, այդ գրողի մասին ինչ պատկերացում կազմեց, փորձում է գրողներին համեմատել Եսպես փորձել ենք օնլայն եւ նաեւ յուրահատուկ հետակերություններ ունեցող երեխաների համար այնտեղ կան առաջա դրանքներ օրինակ երեխան եթե շատ էտա կրկրված չէ գրականությամբ չի կարթում, բայց օրինակ եթա կրկրված է արվեստով, մշակույթով, լուսանկարչությամբ, *}\text{ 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 *}\text Դասագրքը գրված է այն սկզբունքով, որ ուսուցիչին ուղղորդի։ Ուսուցիչը ինքը այս սկզբունքից ելնելով դասագրքի կոնցեպտից հայեցակարգից ելնելով ինքը կարող է առաջադրանքներ, հարցեր մտածել իր դասարանին համապատասխան, որտեղ չի մենք չենք կարող գրել այնպիսի մի դասագիրք որ լինի եւ հեռavor սոդք կամ կուտ գյուղի համար որտեղ մեկ աշակերտ կա mm -hmm. եւ Երևանի կենտրոնի դպրոցներ որտեղ 35 36 աշակերտ են սովորում այսինքն մենք չենք կարող օրինակ գրել խմբային աշխատանքներ երկու հոկանոց դասարանի համար եւ անհատական աշխատանքներ ավելի մեծ աշակերտակով դասարանների yes, համար այսինքն ուսուցիչ ուսուցչին տրվում է ազատություն, հնարավորություն ստեղծագործելու մտածելու ի՞նչ կաղապար ու միայն Արսեն, ես հիշում եմ, երբ որ հրապարակվեցին քաղաքորշիչները գրականության, թե ես թե դուք որոշակի անհամաձայնություններ ունեինք, հա, որոշակի այդպես կռիվներ ունեինք այնտեղ voirs դրույթների, որոշ բաների դրույթներ, հետ, ճիշտ է, ամենաշատը աղմուկը բարձրացրեց, թե ինչու այս հեղինակը եւ ո՞չ այս հեղինակը, հա, հատկապես ժամանակակից, իմ եւ ձեր վեճերը դրան չեր վերաբերում, ինչ որ բան շտկվեց եւ եթե չէ, ձեզ արդյոք ներե՞ն է այդ քաղաքորշների համապատասխան աշhatել այս դասակարգի վրա, ունենալով որոշակի անհամաձայն Ա շատ լավ։ Ես նշեմ, որ այս դասագիրքը դեռևս ամբողջապես նոր ճափարոշիչներով կազմված չէ, այսինքն սա կազմված է առរկայական նախքին ճափորոշիչի հիմնան վրա, որը ներառում է նաև նոր ճափորոշիչից ինչ-որ դրույթներ։ Այդ նորություններ ասելով չպետք է հասկանանք այնպես մի բան, որ դեռևս հասու չեմ ես, այսինքն այստեղ այնպեսի բաներ են, որ մենք որպես ուսուցիչ, ես որպես ուսուցիչ, համահղինակ Արկմենիկ Նիկողոսյանը որպես գրականագետ գրականության գիտության մարդ է կարողացել ենք մենք ել այդ նորությունները որոնք նախատեսվում են նաև այս նոր ճապորուշիչներով այնպես չէ որ այդ նոր ճապորուշիչները մեզ համար բոլորովին անծանոթ նոր այսպես դեր անհաս սանել են այդ մեթոդներով ենք հենենք աշխատում և դրանից իհարկե կարելի է վերցնել շատ լավ բաներ, բայց սրայ, այս դասագիրքը ամբողջապես չի համապատասխանում այդ ճապորոշտներին, որտեղ նախև առաջ դրանք դեռևս հաշնակիտնապես վերջնականապես հաստատված չեն, դեռևս պետք է անցնեն որոշակի, այսպես փորձարկման փուլ, այժմ Տավուշի դպրոցներում են իրականացում ուսուցիչների վերապատրաստում, եւ այլն, անհամապատասխանելու դեպքում մենք պետք է ուղղակի կազմենք նոր ցանկով, նոր հեղինակներով, նոր մտածմամբ, որը շատ չի տարի wellwise-ken այն բանավիճային այն վիճարկելի կետերը, որոնք ինքս անհամաձայն են եղել, դրանք կարծում եմ չեն խանգարի ունենալ այնպեսի լավ դասագիրք, որը կարողանա սերումների հետ այսպես խոսել եւ դառնալ ցործածելի։ Արսեն, ինձ մի ուրիշ հարց եтак գրում, դուք ասում եք, որ դուք չեք որոշում բովանդակությունը, հա, կոնկրետ ընդդառնեք, նայում եմ Չարենց, հա, բացել եմ առաջի հեղինակին, մեր հաջարեղ բանաստեղծի Եվ այստեղ տեսնում եմ հայրենիքում աղանձնական, երբեմն այդպես վեճ առաջանում է ձեր կամ հատկապես ձեզ որպես ուսուսի, որ փորձել եք, հա, մատուցել սա աշակերտներին եւ արքմենիկի մոտ որպես գրականության մասնագետ, գրակնադատ ու գրականագետ, թե ինչու հատկապես այս գործը եւ ոչ ուրիշ մեկ գործ։ Այդպիսի չէ՞ լ առաջանում այդպիսի հարցեր։ Բնականաբար առաջանում է, որովհետեւ նայեք, գրականագետները գիտության մարտիկ, ամենից այդ տեսակետից դե են նայում։ Այսինքն Ձեր մեջ էլ է բնականաբար։ եր... Իսկ մանկավարժը ուսուցիչը, որը մտնում է դպրոց դասարան, որը տարիներ շարունակ դասավանդում է եւ ավելի լավ է պատկերացնում սերընդի հոկեբանությունը երախայի տարիքային առանձնահատկությունները, հետակրությունները մի քիչ այլ տեսակետից են նայում։ Այդ հարցերը մեր մեջ օրինակ կարող եմ կոնկրետ ստեղծագործան ասել Հովանես Շիրաս ու Շարժան Մայրիկիս։ Նախոր դասագրքում դրված է այնպես մի բանաստեղծություն մոր գերեզմանի մասին, հենց մորը մենք էլ է քոչվում դյունեյշնում կուտակվում որըስ վրա վերևից որը երախայի մեջ նայեք մենք մայրերկցոն թեմայով <coughs> ուզում ենք երախայի մեջ մոր նկատմամբ այդ վերաբերմունքի գեղագիտական անկալմ և այլն բայց այդ բանաստեղծության մեջ մոր գերեզմանի մասին է <coughs> արդեն մայրը չկա արդեն մորը թաղել են եւ ձունն էլ լիցում են որ վրա նույնիսկ քետքեր != վերածնում ի՞մա դրանով մենք չենք կարող երախայի մեջ մայրասիրություն առաջացնել կամ մայրասիրությունը զարգացնել ընդհանրապես դա մորը այսպես կորցնելու մի բան է եւ չնայած այս ում երկուսն էլ համակարծիք էինք եւ կարողացանք հասնելներն որ ես մի բանաստեղծություն դոնը փոխարինի մեկ այլ բանաստեղծան որտեղ մորը գովերքում կա, մորը կա. կամ մորը ներկасներ կա։ Էլի կան բանաստեղծություններ որոնք երեխայի տարիքային առանձնատկություններին չեն համապատասխանում, ունինքը բարույս ծվակի որը ստեղծագործուններ որոնք ավելի barth են, են, են անցնելու արմով, ոչ թե դրանք ваты են եւ ոչ թե դրանք պետք է դասագրքից հանել այդ սկզբունքով, այլ դրանք երեխայի տարիքային առանձնատկությունների, նետակրությունների այն արժեհամակարքին, որ մենք ունենք մենք ներդնել երեխայի մեջ միտված չեն եւ դա կարելի է փոխարինել օրինակ հեղինակի 1 այլ ստեղծագործամ նախ որովհետեւ հեղինակի նկատմամբ կանխակալ կարծիք չկազմի երեխան կանխակալ ված կարծիք չկազմի չմտածի որ այսինքն չհեղինակը իմ հեղինակը չէ եւ ուրիշ որովհետեւ հենց այս տարիքից է սկսում գրականության նկատմամբ սերը ճաշակը եւ այլն բայց հուսով եմ նոր ճապորոշիչներով որոնք image oil-ով նրանց այդ նոր ճապորոշիչի լավ կողմերից մեկը այն է որ ավելի շատ ազատություն է տալիս այսինքն այնտեղ անցնում են օրինակ ը ժանրերով պատմվածք, բանաստեղծություն եւ այլն ընտրովի գործեր կարող են անցնել եւ օրինակ կարող են այսինչ գործը ճանցնել, դրա փոխարեն անցնել մեկ այլ գործ։ Եվ դա շատ լավ է, որովհետեւ այստեղ էլ շատ կարեւոր է, որ ուսուցիչը դեր ընտրության։ Այո, ուսուցիչը ընտրությամբ իհարկե դասագրքերում որոշակի ուղղորդումներ կլինեն, ինչ կարելի ասնել, ինչ ճանցնել, սա շատ կարեւոր է, որ օդը տալիս է ազատություն, իսկ մեր նպատակն է ոչ թե պարտադիր այս այս կամ այլ բանաստեղծության իմացությունը, այլ բանաստեղծություն վերլուծելը, հասկանալը, անցնելը գեղարվեստական խոսքի մեկնությունը, գրական ճաշակ ձևավորելը, փաստերը հավաքելը, ներկայացնելը, այս տեսակ հմտություններ եւ կարողություններ, որոնք մենք փորձում ենք այդ դրանց միջոցով ներկայացնել։ Իհարկե կան ստեղծագործություններ, որոնք պարտադիր է անցնել յուրաքանչյուր հայ մարդ իմ կարծիքով որոշակի բանաստեղծություններ, պատմվածներ երկերքա, որ ուղղակի պարտավոր է դա իմանալ։ Դա մեր, այսպես անznagirne mer pastatughtne mer eyutsunne da menk petke anpayman imanank hima etpesi mi banastertsyun yes karogh em hamarel yes imanus hayastanin ch aretsan vor sarovani barrerov hayots hayrmerne haygrakanutsyan yes duk asatsik arsem vor nqarnere etpes hamahunch en aber stefagortsyunerin grakan yes testnum em ayo eteg ureman yes imanus hayastani banastertsyun ane drvats martiros saryan im hayreni kam hayastan sharkits mi qtav yev ayo iskapes karsem ste ը չարենցի այս բանաստեղծումը կարդալիս կամ այդպես մտողը վերիշելիս կարող էս պատկերացնել Սարյանի կտավը ես ես իմաստով իսկապես հիացած եմ այս ընթերցան, բայց նախորդ օրինակ մեկ այլ հայրենիքում բանաստեղծ, հա չարենցի հայրենիքում բանաստեղծությանը դրված է Սեթրակ Առաքելյանի Գյուղս Սևանի ապին իհարկե Սևաննույնպես հայրենիքում է եւ այդ իմաստով բռնում, բայց ես որ նայում եմ գիտեմ, ասա, իլյուստրացիա ո՞ն բան է ազգում։ Եթե կա լճի API-ն, հա, բանաստեղծության մեջ ուրեմն անպայման պետք է լիճը լինի, արդյոք սա իլյուստրացիա չէ։ Ճիշտ նա ասած, այդպիսի միտում չեն կունեցել, որ անպայման եթե ինչ որ բառ կա, անպամ ան բառին համապատասխան ինչոր գեղանկար տեղադրել։ Չէ, զուտ հայերենիքի պատկեր են գեղանկարներ, Ամ թե ինչ որ դիզայներ հետ է կարտատել։ Ահա դիզայների հետ իհարկե աշխատել ենք, համադայնություն ըղել են, բայց մեծավ մասամբ արել ենք մենք։ Այսինքն հենց դասերի ժամանակ ես միշտ ցան արել եմ, որպես ուսուցիչ անպայման գեղանկարների այդ համատարությունից գերեխաներին եմ հանձնարարում, իրենք են վերում նկարներ, որոնք կամ համապատասխանեն այս կամ այն բանաստեղծանը կամ ստեղծագործանը բայց այդպես հատուկ միտում չկա որ անպայման ինչ որ ներկացված է բանաստեղծանի մեջ վիզուալ առումով տարարտար կետ արկետ համապատասխանի նկարներ կամ որ այսպես առաջին հայացքից օրինակ անկալելի չէույնիսկ այդ կապը օրինակ բայց պատկերացում է տալիս բոլոր դրոստեր չի որ մտնելու է դասագիրքի դերևս եւ փորձարկում հա փորձնական շրջանը անցնելու 700 երեխաների հետ աշակերտայինի մարտսում եթե կանեն վայոզորում, հա ինչի հենց վայոզորում եւ թիվը ինչպես է որոշվել 700։ Անկեղծ ասած դրանք հարցեր են, որոնք մեր իրավաստության եւ իմ իրավաստության նախարարությունն է, դա որոշումը դասագրքերի շրջանառու հիմնադրամն է, նախարարությանն է։ Դասագրքերի շրջանառու հիմնադրամը այն կազմակերպությունն է, որը զբաղվում է դասագրքերի այսպես ասած պատվերներով, դասագրքերի կազմման աշխատանքներով, դասագրքերի համար ճափորոշիչներ ստեղծելով եւ մեզ հետ աշխատելով մենք շատ երկար ճանապարհ ենք անցել այդ կազմակերպության հետ, որը պետք է այսպես հիացումս արտահայտեմ, ինչ հետեւողականությամբ, ինչ մանրակրկտությամբ է զբաղվում դասագրքերով ը սուսուցի ձեռնարկներով սրան զուգահեռ կա նաև սուսուցիչների ուսու치, ձեռնարկը, որը գրեթե նույն ծավալի կամ կջ, քի գի, է, շատ, շատ, երկար, մի քիչ ավելի քիչ մի ղիրքը շատ-շատ երկար քննարկումների միջով է անցնում։ Այսինքն, այնպես չէ, որ մենք գրեցինք եւ վերջ միանշանակ անցալվում այնտեղ մեզ այնքան հարցեր են տալիս, այնքան այսպես ասեմ, այ� ուղղորդումներ են տալիս անհամաձայնություններ, որ մենք անընդհատ ստիպված ենք լինում աշխատելու, կատարելա գործելու, զարգացնելու։ Եսպես արցունավետ հաղորդակցում, արցունավետ շփում է տեղ ունենում, որից կարծում եմ լավ արդյունք են կունենալու միայն։ Ասա գիրքի հետ կապված վերջին հարցն եմ ուզում տալ։ Ա, Հիմա ես տեսնում եմ սոսցանցերում, այդպես շնորհավորանքներ, մասնագետների գրականագետներ, գրողներ, ծնողներ, ուսուցիչ, ձեր ցեղորձ ընկերներ, ուսուցիչներ, այդպես ջերմագին շնորհավորանքներ։ Ունեք ինքներդ մտավախություն։ Հա ես վստահ եմ, որ գիրքը вачаի ընդունվելու, բայց Իք դեռet որպես հերինակներու եք մտավախություն, որ գցի այդ ջերմությամբ չընդունվի աշակերտների կողմից։ Ես չեմ ասում, որ գծախողվի կամ դուրս կգա, բայց այդպես անանգիստ վիճակ ունեք թե՞ չէ։ Եվ մեկ էլ, ինչու բոլոր փորձարկումները, հա, կրթության մեջ անում են մարզերում։ Դուք տեղյակ եք, ինչու այդտեղ պես մարզերում, ասենք հիմնականում Տավուշի մարզ, Վայոցձորի մարզ, ինչու երբևէ այս տեսակ կրթական փորձարկումները չեն անում այրակաղակում։ ըհը մտավախություններ բնականաբար ունեն։ Պետք է նշենք, որ դասագրքերը ուղարկվել են էլեկտրոնային տարբերակով դեռևս ամիսներ առաջ բոլոր դպրոցներին, եւ ուսուցիչների մեծ մասը արդեն դասագրքերին ծանոթ է, առանց հղինակների անունը իմանալու։ Եվ ուսուցիչները աձեր նշած, որ շատերը դրական արձագանքում են, նույնիսկ գրում են, որ Ես աչացած եմ, բայց չգիտեմ օրնակ որ, որ հերինակը ես եմ կամ Մարկ Մենիկն է, որովհետև կարող ենք առհասարակ ինչ որ վերաբերմունք ունենալ դասագրքի նկատմամբ, մտավախություններ բնականաբար ունեմ։ Ես մի շատ կարևոր բան եմ ուզում շեշտել։ Մենք արդեն իսկ կստացել ենք արձագանքներ, mm -hmm. և լավ, և վատ արձագանքներ։ Ես արձագանքների առումով պիտի նշեմ միշտ կողմեմ adekvat արձագանքներին ոչ այդ հիացական եթե մարդը ոչինչ չի դասագրքից նայել թերթել որպես մասնագետ նկատում եմ եւ հիացած արտահայտում է օհ հրաշալի դասագիրք է սա իսկ շատ վտանգավոր mm -hmm. եւ շատ վտանգավորը այդ թունոտ նախանձոտ և անձնական դրտաապաճառներից ելնելով նկատառումները այդ երկու զայրահեղությունները ինձ համար երկուսն էլ անընկալելի են և երկուսին էլ ես չեմ արձագանքում ես շատ կարևորում եմ adekvat կարծիքները որոնք սրտացավ կարծիք են այսինքն մարդը գրում է ուսուցիչը կարդալով ծանոթանալով առաջարկը ներկայացնում դիտարկումը ներկայացնում անհամաձայնությունը ներկայացնում հիմնավոր ձևով իսկ մնացած այդպես կենցաղային մակարդակի ճղճիմ խոսակցությունները անկամ քննարկման առարկա չեմ դարձնում որտեվ դրա փոխարեն կարելի ավելի լուրջ գործով զբաղվել այնպես որ ուսուցիչների հետ էլ ի՞նչն է շատ կարևոր դասագիրքը չի գործի եթե մենք ճիշտ աշխատենք մեր ուսուցիչների հետ այսինքն այնինչ տեղադրել ենք այնինչ ուզեցել ենք հաղորդել դասագրքում պիտի կարողանանք նաև մեր ուսուցիչներին վերապատրաստելով մեր ուսուցիչներին ուղորտելով իսկ ինչու մարզերում եւ ոչ Երևանում դա էլի նախարարության իրավաստացիական ներքո է հարցը հավանաբար ես այ ім դենթադրություն ունեմ նրանը որ ճասեն ամենիշ մայրաքաղաքում է արվում եւ կարծես մարզերը անտեսված են և այդ ամենը չկատարվում է մարզերում։ Իսկ վայոց ծորում կա 700 աշակերտ, է հենց 700-ն են տրված, դրանལ་ի՞ն չեմ կարող պատասխանել վիճակագրությամբ։ Մենք Չէ, բնականաբար շատ ավելի պիտի լինի, 700-ը պետք է լինի։ 700-ը դասարանցի, 7-րդ դասարանցիների մասին է խոսքը, ի՞նչ է ճիշտը։ Հա, իա, 7-րդ դասարանցիների մասին է, մասինը խոսքը։ Չեմ կարող ասել ի՞նչ սկզբունքով է, բայց շատ լավ է որ հենց մարզերում է, որտեղ մենք մարզերում էլ ունենք շ և հենց մարզերում ունենք նաև ինչ որ առումով շատ գիտակ, բանիմաց, ուժեղ ուսուցիչներ, որոնք ոչնչով չեն զիջում այրակ հաղակում աշխատող ուսուցիչներին կարող են կարծիք արտաել եւ ունենք նաև շատ լավ սովորող երեխաներ մարզերում, շատ գրականասեր, գրասեր, ընթերցող, հետաքրքրվելուցող, դրա ապացույցը ինձ համար գոնե եղել են միշտ օլիմպիադաներ առարկայական, որտեղ մարզերի երեխաները միշտ աչքի են ընկել իրենց է խոր հետաքրքիր վերլուծություններով, գրական ճաշակով, ընթերցանության բարձր մակարդակով եւ երևի դրանից է, որ բնության դ կապ ավելի սերտ է եւ բնության զգացողությունը բնության միջոցով ավելի գրական ցան զգացողությունը մի քիչ ավելի բարձր մակարդակում է։ Դեպի այնքան խոսքային մասին չի որ Երևանում անհայտալիվի ծեք, հա, որտով ես ինքս դասավանդում եմ Երևանում եւ հրաշալի աշակերտներ ունեմ, որոնց շատ կարեւորում, շատ սիրում։ Արսեն, նախ ուսուցիչների վերապատրաստումով եք դուք զբաղված, հա, ես քոզ էի հարցնել, հիմա ի՞նչ փ <li>փ <li> <li> նայեք, օ օ մի քանի հիմա գործընթացներ է կատարվում, որոնք հաճախ շփոթում են բոլորը, հատկապես որ միաժամանակ է դրան կատարվում կա ուսուցիչների կամավոր ատեստացիա։ Այո, ես դրան տարբերվում եմ, բայց لاف կլինի, որ ասեք, այո, պարտադիր վերապատրաստում, իսկ ոսում մեր հրուստատողները հասկանան, նաև ուսուց որոշ ուսուցիչներ իրենք են շփոթում, այսպես խաբարի մեջ են չեն հասկանում ինչ է որը ինչ է անընդհատ ինչ որ փորձություններ են բերում իրենց գլխին դա նրանից է երևի որ իրազեկում եմ մի քիչ լավ չի կատարվում պետք է ավելի լավ իրազեկել մարդկանց նայեք հայտարարվեց վերապատրաստող կազմակերպությունների մրցույթ եւ տարբեր կազմակերպություններ ներկայացրին վերապատրաստման ծրագիրը առարկայական մեթոդաբանությունն է այո որը ներառում է օրենսդրության իմացություն, տեղեկատվական տեխնոլոգիաների իմացություն, հոգեբանություն, հատուկ մանկավարժություն, նաև մասնագիտական վերապատրաստում, մեթոդական վերապատրաստում, որը հիմքն է, ասած, հիմնականն է այդ կազմակերպություններից կարծես թե բոլորն են, ինչքան հասկացա, բոլորը ամեն դեպքում 42 կազմակերպություն, նախարարությունը յերաշխավորեց որպես վերապատրաստուող կազմակերպություն։ Դրանց մի մասը ՀԿ-ներ են, հասարակական կազմակերպություններ են, մի մասն էլ բուհեր են եւ այդպես կրթական տարբեր հաստատություններ, օրինակ Երևանի Պետական համալսարան, մանկավարժական համալսարան եւ այլն բետքեն ճիշտ այս հարցում մի փոքր մտավախություն ունեմ, որովհետեւ նայեք, դարձել եմ վերապատրաստողներ, այնպիսի մասնագետներ, որոնք այդքան էլ կոմպետենտ չեն վերապատրաստելու ուսուցիչներին։ Պարզապես, եթե մեկ-երկու սեմինար են վարել կամ մի քիչ աչք են ընկել, ոչ ստանդարտ գործունեությամբ այժմ դարձել եմ վերապատրաստողներ, եւ իրենք պետք է վերապատրաստեն մեթոդապես օգնեն այն ուսուցիչներին որոնք պետք է դա տանեն իրենց այդ դպրոց, իրենց մասնագիտական գիտելիքները, մեթոդական գիտելիքները հալմացնեն դրանով։ Պետք է ամենայն այսպես անկեղծությամբ եւ բացի բաց կասեմ, որ որոշ մասնագետների ճանաչում են, որոնք որոշ հիմնարկ, որոշ մասնագետների, որոշ մասնագետների հիմնարկներն էլ դե գիտեք, եթե միաժամանակ մրցում է 1 2 3 տարվա ՀԿ, հասարակական կազմակերպություն եւ Երևանի պետական համալսարանը, Արդեն իսկ ինչ որ դիսբալանս էստեղ կա։ Անդ որում նախապատվությունը տրվում է ավելի շատ հակկներին, քան օրինակ Երևանի պետական համալսարանին։ Ես ցավալիուրը պիտի նշեմ, ես ինքս Երևանի պետական համալսարանի հայցлезվի ուսուցիչների գլխավոր վերապատրաստողն եմ։ Ծրագիրը ես եմ գրել, ներկացրել, գրանցվել են մեծ ոդ այս փ <li> <li>փուլով չեղավ, հաջորդ փուլին ենք անելու։ Պետք է ցավալիուրը նշեմ, եղան առարկաներ որոնց ոչ մի սուցիչ չգրանցվեց։ Պատկերացուցեք Երևանի պետական համալսարանում կային դասախոսներ, որոնք դասագրքեր էին դասավանդում։ Այո։ Այո։ Ինչու՞, Արսեն։ Շատ չեմ խորանա պատճառների մեջ, գուցե այստեղ համալսարանի վարկանիշն է շարունակաբար անկոմապրող արեստական օրեն որ համալսարանի նկատմամբ էպես է աննթա դարձակումներ վերջին շրջանում Երևանի պետական համալսարանի նկատմամբ թիրախավորված աննթա վերջին շրջանում վերջին տարիներին այդ ամենը կատարվում է ակնհայտ բաց է բացի բաց երևում է գուցե պատճառներից մեկը հենց դա էր եւ մյուսը արդեն ուղորթումներ կան հենց տնօրենների կողմից ըհ ուսուցիչների կողմից ուղղորդումներ կան, որ այսինչ մասնագետը մեր բարեկամն է, ընկերն է, ծանոթն է, այսինչ կազմակերպության տնորինը մեր ընկերուհին է, ընկերն է, պետք է մեր ուսուցիչները դրանից ոչ ու իբր չեն կարող օգտվել։ դրանից ծավալյուրը, նախարարությունը պետք է ասեմ, որ ամեն բան անում է, որ ամեն բան, իսկապես, ես նկատում եմ, որ մարտիկ ուզում են աշխատում են փողնախարարը նույնիսկ առանցին հրաապարակмам գրառмам հանդես եկավ ներկայացնելով խնդրում ենք շուղորթել, <th>թողնել ուսուցիչների կամ ընտրությանը եւ այլն, բայց նույնիսկ այս պարագայում այնինչ արդեն մտել է մեր այցանմիջում շատ դժվար է անել Եսպես եւ իսկ ուսուցիչների կամավոր ատեստացիան, որը ենթադրում է, որ ուսուցիչների մասնագիտական գիտելիքները ուշադրություն միայն մասնագիտական որի դեպքում աշխատավարձ կբարձրանա։ Այո, մասնագիտական գիտելիքները եւ ոչ մեթոդական ցուցելով մենք մեր հայրենի կառավարությունը որոշելու է, որ ուսուցիչները կարող են ստանալ ավելի բարձր աշխատավարձ կամ 30, 20 եւ 10% կարծեմ այդ հարաբերակցությամբ ըստ իրենց ստացած բալերի։ Սա մի կողմից ուսուցիչների մեջ վիրավորանք առաջացրեց, որովհետեւ ստուգվում է, օրինակ, դպրոցում 20 տարի աշխատած ուսուցիչը գիտելիքը եւ ուսուցիչը դիմորթի պես, աշակերտի պես, եթե պիտի գնա նստի թեստ գրի, որպիսի հասկանան ինքը արժանի է այդ աշխատավարձի բարձրացմանը, թե ոչ մյուս կողմից անորոշ անորոշ էր հարցերի առումով որտեղ սկզնական շրջան ուղղացույցներ չկային եւ ասում է մասնագիտական գիտելիքներ, իսկ գիտեք մասնագիտական գիտելիք ստուգելը շատ հարաբերական է։ Կարելի է օրինակ այնպեսի թեստ կազմել, որ ուզածը պրոֆեսորը չկարողանա այդ թեստը գլուխանել եւ այդեղ, որտեղ այստեղ նաեւ ուսուցիչի արժանապատվության հարցը կա, չէ՞։ Ես որպես ուսուցիչ կարողam օրինակ ճանձնել, տապալել այդ թեստը եւ շատ ված վիճակում հայտնվել բայց հետո կարծես քիչ-քիչ ինչ-որ ուղեցույցներ, փոքրիկ ինչ-որ բաներ եկան հարցեր մոտավոր, բայց ելի վերջնական եւ հստակ որեւե բան չի տրվել։ Այժմ հայտարարվել է մոտավորապես սեպտեմբեր ամսին լինելու են այդ կամավոր ատեստացիաները, իր ուղեցույցները ը չակերտավոր ասած քննություններ են անցնելու իսկ ես նկատելով որ իմ գործընկերների շրջանում այդ տեսակ մտահոգություններ եւ դժգոհություններ կա որպես բարի կամքի դրսևորում որոշեցին որ պետք է օկնել միմյանց ոչ թե սովորեցնողի դեր ստանձնելի այլ ավել շատ համախմբողի որ բոլորս ավակվենք մեկ գաղափարի շուրջ եւ միասին վեբինարների միջոցով պարապենք, սովորենք, ըrcկնենք եւ հասկացանք, որ հրաշալի բան է եւ կարելի ամենամյա դարձնել, օրինակ՝ տարվա մեջ այդ արձակուրդի ընթացքում մի քանի օր մասնագիտական գիտելիքների <th>արմացում, որը բոլորիս առնայժեಷ್ಟ է եւ ինձ եւ մյուսին <th>թող որևէ մեկը ճասի, որ ինքը ամեն ինչ գիտի, վերջերս չէ կանոններ են փոխվում, օրենքներ են փոխվում, որոշակի բաներ կամ մասնագիտական նոր գրքեր են լույս տեսնում, որոնց ծանոթանալը ուսուսի չի պարտականությունը պիտի լինի որտեվ հաջողում է այն ուսուցիչը որը հետ չի մնում այդ բոլոր նորություններից եւ փորկո պատի մեր ուսուցիչներին որ այդ արծակուրթի ընթացքում այս շոկ հեղանակին ժամանակ հատկացրին նույնիսկ որը եղել մենք 3-4 շամի ասին 60-70 մինչեւ 80 ուսուցիչ է մասնակցել քննարկումներին վեբինարներին եւ կարծիքները մեծավ մասամբ դրական են իհարկե այն մարդիկ որոնք ավելի մենք այսպես հեղնական կարող են նայել բայց դա մենձ բոլորովին չեր խանգարում առաջնայելու Բդ պետք է էստեղ ինչ նշեմ որ ես ինքս լինելով մասնավոր հատվածում աշխատողուսուցիչ ինձ վրա չի տարածվում այդ վ, կամավոր атաստացիա պարտադիր վերապատրաստում եւ այլն բայց որպես մարդ մանկավարժ հայմարտ որը ուզում է իր երկրում համախնվացություն տեսնել, ցերտեսնել այդ փոխհամագործակցության եւ հարգանքի մթնոլորտը տեսնել, այդտիսի մի փոքրիկ քայլ արեցինք, հաջողեցինք եւ ուրախ ենք ու ուզում ենք շարունակական դարձնել։ Նույնիսկ գաղափար ունենք ուսուսչական ճամբար ստեղծելու, օրինակ ամրան ուսուցիչները մի քանի օր բնության գրկում, որով միտեղ մի հավաքվեն եւ հանդեստանան եւ վեբինարներ անեն տեղում, բոլորը-բոլորին սովորեցնել։ Միմյանցից սովորենք մենք։ Այսպես։ Արսան մեր ժամանակը սպառվել է, բայց ես մի հարց չեմ կարող չտալ մեր առաջին զրույցին, հա, որ արդեն նշեցի 8-ին, այսինքն հունվարին է, դա, այո, պատերազմից դեռևս շատ չեր անցել եւ ամենաշատ այդպես արzagangkները մեր հանդիպան եւ տեղาวարում շարքի առաջին հաղորդման շուրջ ես ցտացա հենց հետեւյալ հարցից թե ինչպեսին է պատերազմի եւ նրա ի ելքի ազդեցությունը երեխաների վրա եւ ինք շատ շատը տպավորված այդպես ձեր խոսքից ասում են որ այո ճիշտ հենց այդպես են նայե տան իրենց երեխաները բավականին ժամանակ է անցել ինչե ես օրինակ որոշ փոփոխություն կարծես այդ շոկային վիճակից դուրս են եկել եւ գիտեք մանկահասակ պտանի երեխաների մեջ տեսնում եմ անընդհատ ինչ որ հելք որոնելու ճիք вор որ չկա ինչեվ պատերազմը իրենք հիմա բոլորը կարծես հասկան բոլորը չհասեմ բայց ես անընդհատ բախվում եմ տեստում եմ որ գուցե նույնսքի իր տարիքից այդպես ավելի շուտ մեծացած ինչ որ բանով այդպես անպայման մի բան ստեղծել մի բանով օգտակար լինել ճիշտ էն իմ պատարությունները կարծես մամ դուք ավելի անմիջական շփումը ձեր ավելի մեծ է աշակերտների երեխաների եւ դուք Ավելի լավ կպատասխանեք այդ հարցին։ Ահա, շատ լավ։ Պատերազմից իսկապես փոխեց բոլորի սկյանքի ընթացքը, այսպես ամեն ինչ գլխիվայ շուրյը եկավ եւ շատ դժվար էր վերակննել, իսկապես շատ դժվար էր։ Մեկը ես իմ անձնական օրնակով միշտ ասում, շնորհակալ եմ այդ երախեքին, որոնց ես դասեր տալիս, իրենք ինչ ուղակի օկնեցին, որով հետեւ այդ համատարած հուսալեկցության, հուսահատության, այդ սարսափելի մթնոլորտի մեջ դու մտնում ես դասարան եւ պայծառ աճ քրով քեզ նայող երախեք, որոնք հավատում են իրենց ապագային, որ կուզում են սովորել դու հասկանում ես որ կյանքը շահառնակում է որ այս կյանքում կան շատ գեղեցիկ լուսավոր բաներ որ հանուն իրենց պետք է մենք անենք եւ ես ալ իմ կողմից տեսնելով այդ ոգեվորվածության երեխաների մեջ այդ ընթացքում շատ ավելի Եսպես ղեր լարված եմ աշխատել անելով ամեն բան նրանց այդ կազմակերպելով էքսկուրսիաներ ճանաչողական իրար հետ համախմբելու այնքան էքսկուրսիաներ տեղեր են գնացել միասին որքան չեն գնացել դրանից առաջ եւ դա օգնեց որ մենք այդ առաջնային շոկը հաղթահարենք եւ երեխաները ավելի համախմբվեն այս սեպտեմբերին երբ մտա լս, դասարան էլի տեսա արդեն պայծառ, հարմածած երեխաներ, որոնց մեջ այդ ամեն անգամ այդ պատերազմ բառը լսés իրենք այսպես ներքին ցնցում են մի փոքր ունենում, բայց տեսնում իրենց կամքը սովորելու։ Այո, իսկապես կա մեր երեխաները, բոլորը պատրաստական, բոլորը ուզում են սովորել, ծկտել։ Այստեղ շատ կարևոր է մեր դերը ուսուցիչների, մանկավարժների, մեր հանրության, հասարակության գրողների, բոլորի, որ մեր ստեղծենք այնպես մի մտնոլորտ, որ հայреնիկը դիտակսվի որպես բացարձակ եւ գերագույն արժեք։ Սիրեն հայреնիկը անկեղծ սիրով։ Ոչ թե այդպես ձևական, պաթետիկ, հերաւոր, հերահար այդ սիրով, որ միշտ եղել է եւ այդպես շատ վտանգավոր ծերը ամեն ինչ վերցնելու եւ ոչինչ չտալու։ Այո, այդ կամքը կամեր երեխաների մեջ եւ մենք մանկավարժներս Ա, հասարակության բոլոր անդամները, ծնողները, ապտարավորեն այդ ամեն ինչը երեխաների մեջ վարպալ եւ ես ելի պիտի մի խնդրանքով դիմեմ մեր ծնողերին, որ կրթության դերը, արժեքը կարեւոր են, վեր արժեորեն, հասկանան, որ Իրենց երախան ինչի համար է սովոր, ինչի համար է դպրոց գնում այդ անիմաս զրույցները գնահատականից կարճաց լինելը, ուսուցիչներին, տնորիներին հաջողանալ այդ ստեր կհաճ վերաբերմունքը երախայի մեջ ուսուցչի նկատմամբ բացսական վերաբերմունք ձևավորելը, գրթության նկատմամբ, մեկ այն ինչի է հասնելու ես այդ ղիրքը, տետրը, չգիտեմ, չէ, գրթությունը գիտելիքը կարևոր զենք է։ Բոլորը չեն դառնալու գիտնականներ բայց բոլորը դառնալու են իրթ <կիրտ դդ> մարթիկ։ Իրթ ամենակարևորը, որովհետեւս այն աղետալի արժեհամակարքը, որ այժմ մեր հասարակության մեջ կա եւ արմատավորված է, կարողանան կես նոր ծերնտի միջոցով մի քիչ մի մաքրել, դուրսանել։ Էսպես։ Շնորհակալ <դժ> եմ Արսեն, իսկ մենք շարունակենք քննարկումները տաղավարի յետերում, կրթության, գիտության նոր ռազմավարության, նոր ծրագրերի եւ նոր մտաղացումների շուրջ։